պայմանների համաձայնվել եմ միան պատկերացրեք ոնց է լինում, չգիտեմ, բայց դեռևս սահմանազատումը չավարտած, քո հակառակորդն ասում է, որ սահմանադրությունը կփոխես նոր խաղաղություն քնքի, բայց դեռ սահմանազատման գործընթացի մեջ են։ Սա նշանակում է հարկադրանք, պարտադրանք, թելադրել անել, ինչպես որ քիչ առաջ նշում էին, չէ՞, Գորիս Կապան ճանապարհը։ Եվ Կապան մեռավ։ Ինչու եղավ այդպես, ով արեց, ինչ պատճառով, որտեղ է դա փաստաթղթավորած, ինչ հիմք է։